Ասում եք, ես շրջաբերականը տվել եմ չգիտեմ ումը, չկա այդպիսի բան, բայց մի անգամ հայտարարել եմ, եթե ուզում եք, եկեք ծանոթացեք, որ կարող է դա օգնի ձեզ, որ այդ ստերը հերթական տարածումը չկատարեք։ Ես անկեղծորեն ուզում եմ գոհունակություն հայտնել բոլոր այն պատգամավորներից, ովքեր Դաշնակցություն են անդադ ցիտում։ Դա իսկապես լավ է։ Դա նշանակում է, այո, հենց գաղափարախոսություն, հավատամք եւ ազգային ազատագրական պայքարով նահատակված եւ անկախություն կերտած ուժի մասին երբ որ խոսում եք, արժևորում եք այդ ուժին։ Շնորհակալ ենք դրա համար։ Իհարկե կեղծիքն ու սուտը մի կողմ դրած, բայց անկեղծորեն ես բարձր եմ գնահատում, որ դուք անընդհատ փորձում եք ուսումնասիրել Դաշնակցությունը։ Դա շատ լավ բան է։ Բայց մի խորհուրդ. մի վերագրեք Դաշնակցությանը բաներ, որոնք չեն եղել, կարևոր չի, դա դրականով է բնութագրվում Դաշնակցության, թե բացասական։ Ուղղակի կեղծիք մի արեք, այսքան բան։ Ասեք այն, ինչ որ ձեր պատկերացումով, ձեր ուսումնասիրությամբ, ձեր ընկալումով եւ իրականության մեջ այդպես է։